Գյումրիից։ Պարոն Բաղդասարյան, որպես երկրի քաղաքացի, մի քանի հարցեր կա, որոնք ձեզ մտահոգում են եւ որոնց մասին դուք կցանկանաք բարձրաձայնել։ Ինչ հարցերի մասին է խոսքը, ինչ անհանգստություններ ունեք։ Գլխավորապես Մայրան, ընձիգը հուզեին հարցերն որ երկրի բոլոր քաղաքացիները համերաշխավորեն, բայց այս մթնոլորտում համերաշխություն ես չեմ տեսնի, քանի որ մեկը բաժնված է հեղափոխականների, մեկը ոչ հեղափոխականների, հակահեղափոխականների, սևերի, սպիտակների, հների, նորերի, ես դուր դեմ եմ, ու դեմ եմ եղել սկզբից է դեմ եղել։ Իմ մեքենայից վրա գարաժ չունենք մենք, դրա վրա գրել էին քայլ արա մերժի Սերժին, այ մարդ ես ոչ Սերժին եմ վազվզող կայնողը, ոչ էլ են հեղափոխության նոր դրոշակս առնեմ կայնեմ, ես գուզեմ որ իմ աշխատող մարդը իր աշխատանքի երթ աշխատի համերաշ կա իր երեխուն իր տունն ու ընտանիքը պաշտպանը։ Հենի առաջի հերթին ընձի այդ Ղարաբաղի հարցը շատ կհուզե, որովհետև Ղարաբաղի հարցը շատ օլոր-մոլոր կերտա, ուղիղ ճամփով չի երթա։ Այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանի առաջարկած այն ժամանակ որ Վազգեն Սարգսյանը, Քոչարյանը, Սերժ Սարգսյանը իրար միացան իրանց խելքը կհասներ, չէ որ դեպի ուր գտանի երկիրը, հագարակ են, դուր համար մի նորից ետ նույն փուլն ենք եկել։ Սիկ այս համերաշխությունն որ մեզիգը հրանցնեն, այս համերաշխությունը արնով է շաղված, որովհետև ես եմ, որովհետև առաջի հերթին, եթե Ադրբեջանում ոտկը, Ադրբեջանցը ոտկը մտավ հանգարց Արցախի հանրապետություն, որ նոր 1000-ից մեկ չեն շերտը, չէ, եթե ոտկը մտավ Արցախի հանրապետություն, իմացի տեսոր երկրորդ արյունահեղությունը կեղնի, երկրորդ անգամ պետք է պայքարեն, այդքան ժողովրդի, այդքան մեր ջայել ջուրներ որ մահացան Արցախ, այդոնց արյունը իրան նպատակին չի երտա, ինչու համար որ իրանք զոհվել են։ Երկրորդ հարցը, հնի ասեմ, ժողովրդական պետություն, չէ մենք իրավական ժողովրդական պետություն ենք, օրենքով, բոլորը օրենքով շարժվին, բայց մարդիկ կան որ իրանց օրենքից դուրս կհամարեն, իրանց թե ունեցվածքով, թե իրանց գաղապարով կամ թե իրանց ծուրումուր ճամպեկով ես դուր դեմ եմ, որովհետև հմի մեր օպեն, ժողովրդական պետություն գիտես են որ դեպքում կեղն է, եթե ընտանուր ժողովուրդը իրանց այդ բաներով, ընտրություններով ձայնը տան, ազգային ժողովը ընտրեն, համաձայն եմ, ազգային ժողովը ընտրեցին, ազգային ժողովը ընտրելուց հետո կա օրենսդիր իշխանություն, կա գործադիր իշխանություն, կա դատական համարկարգ, դատական համարկարգի մեջը կմտնի սահմանադրական դատարանը, ազգային անվտանգության ծառայությունը եւ հատուկ քննչական ծառայությունը։ Այդ բոլորը մեկ է ոստիկանությունը, այդ բոլոր ճյուղերը պետական կառույցներ են դրանք, առանձին պետք է եղնեն, ինքնուրույն պետք է եղնեն, չպետք է ենթարկվի մեկին, իսկ հիմի մեր օրենսդիր իշխանությունը Նիկոլ Փաշինյանի ձեռն է, գործադիր իշխանությունը Նիկոլ Փաշինյանի ձեռն է, հետո մնագա դատական համակարգը, դատականն էլ արդեն այդ պարզ է որ ինչ ուղղությամբ կերտա դատականը, այդ գաղտնա լսումներն հայտնեցին, մեկը մյուսին բաննետը
հատուկ քննչական ծառայության պես Սասուն Խաչատրյանին չէ, դիք բոլորը տեսան, բոլորը լսին։ Կհայտնի թե բանը իր օրենքները կթելադրե Նիկոլ Փաշինյանը կթելադրե, որ ինչ պետք է շարժվի։ Ես դուր դեմ եմ, որովհետև եթե մի հոգու դիք միահեդան իշխանություն կերնի։ Միահեդան, այսինքն ով քնես դառնալ, իրան պետք է ինքն պես էլ արտնանան, պրտ։ Երկրորդը եկեղի առողջապահությունը, կանի առողջապահությունը լսած։ Առողջապահությունը սկզբից Նիկոլ Փաշինյանը ելավ թե բանը այդքան վտանգավոր չէ, քանի շուտ թիվտնակ այդքան շուտ ընկանցնի, դիք բոլորը իմացան, չէ, բոլորի աչքի դեմը սապ, չէ, հիմի այդ բանը, եկավ մեկ քանեմ ժամանակ անցավ առողջապահության նախարարը, ելավ թե բանը, ես Կորեայից եմ եկել, ինչ կարող է, երեխեքս տա դպրոց կվազեն կամ բանը, ոչ մի բան է չկա, վտանգավոր բան չկա, հիմի անցել է քանի օր, ապրիլի քանսին էր փակվավ, արտակարգ դրություն հայտնվավ, ապրիլից հետո ասավ վիճակը անհսկելի է, այ մարդոր անհասկելի էր, ինչի լծիր իրար վրա, հիմի կսես թե գարեպի պես բան էր, էդ ինչ կարող է գարեպի պես բան էր, էդ հասարակ բան է կանցնի, ադորից հետո, եկեղեցուն, ես առաքելական եկեղեցու, իմ պապս պատկերացու, 70-80 տարեկան մարդ էր, առավոտոր գերներ լվացվելուց կսեր Աստված ջան, իմ երեխանցս Ղուրի շարից, Ղախպի շարից, առանձին փորձանքներից հեռու պայես, ես հիմի նոր կհասկնամ, թե Ղուրի շարն ու Ղախպի շարը ուր կհասցնեն մարդկանց, դիք առաջի հերթին, հիմի եկեղեցին, ես առաքելական եկեղեցու հետևորդ եմ, ոչ Եհովայի կհավատամ, ոչ Սատանի, ոչ մեկին չեմ հավատա, որ շատ էլ տեսել եմ, շատ էլ անցե դարձե աշխատանքի մեջ տեսել եմ, հիմի առաքելական եկեղեցուն են օգնական եմ կար, աղջիկը Սուզան, չգիտեմ ինչ էր ազգանունը, այդ աղջիկը Փաշինյանի օգնական էս վերջերս էր նշանակվել, կսեն մեր եկեղեցին հակապետական կառույց է, հակապետական կառույց, այն մարդ, ուրեմն մենք հակապետական կառույց կդիք համարվի, ես ըդորից բացի, Ալեն Սիմոնյանը, օրգը հրահրեցին, ես չեմ բանն է, ասիկ ուղորդված է, ասիկ ոչ թե, ես գիտեմ, որ եթե Ալեն Սիմոնյանն է, եթե չեղներ տանը, 1000 տարի մնար, իրան չեր հետաքրքրել ոչ բանը, բայց ուղորդված կերտա դեպի հարձակում եկեղեցու վրա, դոնք ես իմ խելքը չի ասնի, էդիկ ինչը կուղորդեն, ով կուղորդե կամ Մորոսներից ես տեղյակ չեմ, բայց ես կտեսնիմ, որ մեր եկեղեցուն, օրինակ, հենց սկզբից նոր նախագահ էր եղել, վարչապետ էր եղել, չէ, հարձակում եկեղեցու վրա, լցվան խորանը, գիշեր մնացին, ինչ երեցին, ու ոչ մի բան, անցավ, ոչ մի բան չի եղել, ոչ մի բան։ Պարզ է, պարոն Բաղդասարյան, ձեր հիմնական մտահոգությունները, դրանք պարզ են, բայց կորոնավիրուսի պայմաններում, որպես երկրի քաղաքացի, ինչպես եք հաղթահարել այս ժամանակահատվածը, արտակարգ դրության պայմանները, սոցիալական ինչպիսի խնդիրներ ունեցել եք կամ չեք ունեցել, ասեք դրա մասին։ Ապրես, ես այդ հարցերը նպատակով կբանն է, օրինակ կորոնավիրուսի օրենքի ենթարկվող մարդը ամենաշուտը հաղթահարել դժվարությունները, օրենքի ենթարկվողները, բայց հիմի մեր օրենքը դարել է մի հոգում դրոշակ, մի հոգում ձեր, որ այս կոմեգա, այդ օրենքը այս կոմեգա մյուս օրենքն է, հիմի կորոնավիրուսի համար,
Ես մեր օգնություններն որ բաժանեցին, չէ, ես նեղությունները տեսել եմ, շատ նեղություն եմ տեսել։ Եղել է ժամանակ, որ մենք ավտոբուսի փող չի եղել, գիտես որտեղ էին։ 98, 99, այդպես 2000 աղջիկ ջան ավտոբուսի փող չի եղել, որ 7 կիլոմետր ոտով գնացի աշխատել եկել ենք։ Մենք Կառնուտ ենք ապրել, Կառնուտից 2 գյուղ ենք Կամո գյուղը, մեկ էլ Շիրակ, կերտայինք Շիրակ, աշխատեինք կուկայինք բանում, առանց տրանսպորտ չկար են բա, 1001 տրանսպորտ կերտար։ Հեմի այդ բանետ, դժվարությունները կորոնավիրուսի համար ասեմ որ, օգնությունները տվեցին, են տեսակ օգնություն չէր, իմ խիրջս կտան չէ, ես չեմ բանն է, ընձի պետ չէ, իմ երեխուս հետ մենք յոլա կերտանք, բայց օգնությունը տվենք իսատ պրատ, որքոր մարդ ոչեն էլ բավարարեց, ոչեն էլ չբավարարեց, կիսատ պրատ այդպես մնացին էդ։ Ձեզ համար այդ անդերց բավարար չեն, այս օգնությունները։ Ընձի հերիք է, ես իմ արև, ազնվությամբ ասեմ, ես իմ բանով, թոշակ կարնեմ 3000 դրամ, 28000 էր 33 տարավ, ինչ տարավ, տղես էլ բանկը կաշխատի, այդ գյուղացունց վարկադրման վրա, հերիք է, ես ընձի համար չեմ բանն է, ես որ կտեսնիմ որ կողքիս երեխեն, կողքիս մարդը ապրողը, իմ ժողովուրդիս բանը վիճակ է այդ տեսակ կերտա, իմ ցավս կուկա, որովհետև որ տեսել եմ այդ դժվարությունը տեսել եմ, դուր համար ես կհավատամ, եթե ինձ խապե, էլի կհավատամ որ բանը։ Լավ, պարոն Բաղդասարյան, քանի որ մի քանի կարևոր կետեր նշեցիք, որոնք վտանգված են այսօր, այս ամենի դիմացն առնել ինչպես եք պատկերացնում, որպեսզի այս կարևոր կառույցները այլևս չոտնահարվեն։ Որի։ Որ ասացիք օրինակ եկեղեցի, ընտանիքի եկեղեցին օրինակ։ Ինչպես եք պատկերացնում կամ այսպես իրավական համակարգ, այնպես արվի, որ այս ամենը վերադառնան բնականon կյանքի, այսպես ասենք, էլի։ Մայրան, գիտես ինչ, պետությունը ընտանիքի նման է։ Բոլոր պետությունները ընտանիք են, ընտանիքի մեծը, չէ՞ նայ, ասենք ընտանիքի տնողը մեծը, որ ուղղությամբ տարավ, այդ ուղղությամբ կերտա, համի մեր ընտանիքի այդ պետության մեծը, օրինակ Նիկոլ Փաշինյանն որ ուզենա, չէ, այդ չի թողե եկեղեցու հանգարց, ով կրնա եկեղեցու համար դեմ խոսա կամ եկեղեցուն ասե հագապետական է, որ հագապետական է, դա սաղս հագապետական ենք, էլ ինչ կպանն է։ Շատ բաներ ունեմ, ստեղ սաղ առանձնացրել եմ, որին որ ես դեմ եմ, որ հարցում որ ես օրինակ ստեղ շինարարությունը